Շնորհակալեմ։ Ազգային ժողովի մեծագույն նախագահ, մեծագույն նախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալեմ այս քննարկումը նախաձեռնելու համար։ Չնայած անկեղծ ասած, վստահ չեմ, որ առաջադրված հարցերի լուծման տեսակետից քննարկումը հուղտակար է, բայց հանրությանը իրազեկելու տեսակետից և բարձրացված հարցերին պատասխան տալու տեսակետից անշուշտ օգտակար է։ Ես արդեն հասցրել եմ վերջին երկու օրերին տեղի ունեցող գործընթացը, կամ նույնիսկ կարող եմ ասել վերջին 5 օրերի ընթացքում տեղի ունեցող գործընթացը վերնագրել, ասկ այն մասին, թե ինչպես իրեն ընդդիմություն հորդորդող որոշակի շրջանակներ ամեն ինչ անում են, որպեսզի ադրբեջանական զորքը հանկարծ չլքի Հայաստանի Հանրապետության տարածքը, և հիմա փորձեմ դրա մասին մանրամասն խոսել։ Առիթ ունեցել եմ ասելու, այսինքն բոլորս գիտենք այն ինչ տեղի ունեցել մայիսի 12-ին, և ես նախորդ նիստին, որը կարծեմ մայիսի 13-ին կամ 14-ին տեղ ունեցել, այդ պահից մեր գնահատականներին և գործողություններին անդրադարձել։ Եվ հիմա ուզում եմ ասել, թե այդ գործողությունները ինչ արդյունքներ են տվել։ Նախ ես հիշեցնեմ, իմ գնահատականը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի գործողությունների նպատակը սահմանային ռազմական բախում հրահրելն էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Սյունիքի մարզի ամենանեղ հատվածում, որը մոտավորապես 26 կիլոմետր է, և շղթայական ռեակցիայով ժամերի ընթացքում այդ ռազմական գործողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետև այդ հատվածում 26 կիլոմետր է լայնությունը, և իհարկե հետագայում կարող են լինել այլ իրադարձություններ, բայց կարող է տեղի ունենալ փաստ, որը շտկելը իր մեջ բարդություններ կներառեր։ Իրադարձությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու և դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ և աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային համակարգված և արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը և Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղակ չեմ, ասեմ, որ րոպեներ առաջ ընդամենը հրախորհրդանը ընդունեց մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձև, և վերջին պահին բանաձևում լրացում կատարվեց ի պաշտպանություն Հայաստանի տարածքային ամբողջականության։ 607 պատգամավոր կողմ քվեարկեց, և ընդամենը 28 թե 27 պատգամավոր դեմ քվեարկեց, և սա կարևոր է, և ընդ որում ես ուզում եմ ասել, որ երբ որ խոսում եմ միջազգային կոնսենսուսի մասին, պետք է արձանագրեմ, որ այդ կոնսենսուսի մի հատվածը արտահայտված է հրապարակային օրեն, մի հատվածը գոյություն ունի, արձանագրված է աշխատանքային մակարդակում։ Հիմա որն է եղել և շարունակում մնալ մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը առանց
նախապայմանների։ Այս իրավիճակի քննարկման արդյունքում, սակայն, քանի որ կա փաստ, որ մենք չունենք դեմարկացված, դելիմիտացված և դեմարկացված սահման Ադրբեջանի հետ, համենայն դեպս անկախության հռչակումից հետո, ստեղ ծագում է մի շատ կարևոր հարց։ Լավ, այս իրավիճակը իրադրությունը լուծեցինք։ Եթե հաջորդ պահին, հաջորդ փուլում էլի նմանատիպ իրավիճակներ ստեղծվեն, ամեն անգամ մենք այսպիսի միջազգային աղմուկ կոնսենսուս ձևավորելու ճանապարհով ենք գնալու, ի վերջո մենք ունենք մի իրադրություն, որը ձևավորվել է բոլորի հայտնի հանգամանքներում, և այդ իրադրությունը պետք է կառավարվի։ Եվ այդ ընթացքում ձևակերպվել է առաջարկ, որ ձևավորել հանձնաժողով երակով, որ կզբաղվի այդ հարցերով։ Եվ այդ, ես ասեմ, որ ես կորեկտ չեմ համարել, որ կառավարությունը աշխատանքային փաստաթուղթը, որ դեր քննարկումների փուլում է հրապարակի, ընդհանրապես վատ և անուրջ վիճակի մեջ կդնի որևէ կառավարության, բայց քանի որ հրապարակված է ընդդիմության կողմից, ես ասեմ, որ այո, դա այն միակ և եզակի փաստաթուղթն է, որը օրուկես կամ երկու օր գտնվում է մեր աշխատանքային շրջանառության մեջ։ Այդ փաստաթղթի մեջ ո՞րն է ամենակարևոր դրույթը։ Նա աշխատանքային պրոցեսը, ամենակարևոր դրույթն այն է, որ կողմերը պարտավորվում են, որ սահմանային իրադրությունները լուծում են ոչ թե ինչ-որ զորքերի փոխադարձ շարժերով, այլ միայն դիվանագիտական, քաղաքական ճանապարհներով։ Ընդ որում, ես ուզում եմ ասել, արդյոք սա ինչ-որ նոր գաղափար է։ Ոչ, որովհետև ես այդ մասին հայտարարել եմ այս ամբյոնից։ Ես այդ մասին հայտարարել եմ անվտանգության խորհրդի, կարծեմ, մայիսի 17-ի նիստում, երբ որ ասել եմ, որ Ադրբեջանը ուզում է, որ դա տեղի ունենա դեմարկացիաների ճշտման գործընթացը տեղի ունենա երկկողմ ֆորմատով, բայց քանի որ մենք Ադրբեջանի հետ չունենք դիվանագիտական հարաբերություններ, մեր դիրքորոշումն այն է, որ դա պետք է տեղի ունենա երկկողմ ֆորմատով։ Եվ բայց մյուս կողմից շատ կարևոր է, որ մենք արձանագրել ենք հետևյալ դիրքորոշումը, որ կամ այդ հանձնաժողովների ձևավորում պետք է տեղի ունենա այն բանից հետո, երբ որ Ադրբեջանի զինված ուժերը կլքեն մեր երկրի տարածքը և կհայտնվեն մեր սահմաններից անդին մայիսի 10-ի ստատուս քվոյի համաձայն, կամ մենք փաստաթղթի մեջ կարձանագրենք այդպիսի դրույթ, որ ասենք ինչ-որ մի ժամկետում, 3 օրում, 4 օրում, այդ զորքերի հետ քաշման գործընթացը